Գիտեք, որ խորհրդարանական առհասարակ բոլոր ուժերը, անկախ դրանից, որ իշխանության ներկայացուցիչ են, թե ընդդիմադիր քաղաքական ուժի ներկայացուցիչները, ըստ համամասնության հատկացումներ ունեն, որոնք որ ստանում են, եւ քաղաքական ուժի ներկայացուցիչները, գիտեք, որ անդամավճարներ կան եւ նվիրաբերելու այս գործընթացը կա օրենքով սահմանված, որը որ տեղի է ունենում, եւ ամբողջությամբ կրկնում եմ, ամբողջությամբ բոլոր փաստաթղթերը եւ ֆինանսական հոսքերը հրապարակային են։ Հաշվետվությունների հետ կապված դուք որպես լրագրող կարող եք այլ գործընթացով նաեւ ծանոթանալ ավելի մանրակրկիտ։ Շնորհակալություն։ Ես ուղղակի ես կարճ անդրադառնամ, մենք Վանեցյանի հայտարարությունից խոսել ենք, գերի ուշացավ։ Բայց կարճ ասեմ վերջում, որ ձեր նշած հարցերի վերաբերյալ ժամանակը կգա, ես կխոսեմ։ Հա, չես Վանեցյանի հարցին եք պատասխանում։ Ներսից ֆինանսավորում չունենք։ Մենք անգամ ես ձեզ ասեմ, ներսից ֆինանսավորում չունենք։ Միակ Հայաստանի պատմության մեջ միակ խորհրդարանական ուժն է Լուսավոր Հայաստանը, որ մեդիա չունի։ Բայց եթե ներսից չի դեսի, չի բա որ տեղը։ Հայաստանի պատմության մեջ չի եղել քաղաքական միավոր, որ գոնե մի հատ թերթ չունենա, միակ ուժն է։ Այնպես որ դինամիկ է ձեր աջակցությամբ։ Մեր խմբակցությունը շատ բան կար, բա դա դե խուրմա կար, ինչ կար։